Եթէ վախճանի օրը կանխելով այժմ իսկ շտապի անել արգելան պատրաստել չարն ինձ, ես տէրունական աղօթքս կ'ուղղեմ նրա դէմ որպէս մահացու հարուած։ Իսկ եթէ ջանայ ի վայր տապալել ծնրադրութիւնս բարձրեալ Արարչին, եթէ փորձի ինձ թաւալել գետնի մոխիրների մէջ, Աստծոյ երեսի վրայ ընկնելը կը վանի նրան, իսկ եթէ նիւթի տանջալի ցաւեր, նրան կը լլկի աշխարհի փրկչի առատ քրտինքը շաղախուած արեամբ։ Եթէ պատանդի շունչս, որ բարի ճամբով չընթանամ, ամենաստեղծի կապանքները ինձ ազատ կ'արձակեն։ Թէ բռնադատի որ պարգեւները լոյսի ուրանամ, համբերութիւնը քո աստուածամարտ ապիրատների հայհոյանքներին կը պապանձեցնի սրան նրանց պէս։ Եթէ գաղտնաձիգ զէնքերի նետեր արձակի վրաս, պիտի հանդիպեն դրանք փառքի հօր ճարտարահնար կապարճի կարթին։ Թէ խաւարամած լոյսի շղարով անամօթաբար աչքերս մտնի, ամէնքի լրման ծոծրածածկ գլխի կրփահարումը կը տանջի նրան։ Եթէ ձեռքերիս վստահութիւնը ժպրի կաշկանդել, ամենաստեղծի ձեռքը մատուցած եղէգը պիտի բերանը փակի նրա կտտելով։ Թէ խայտառակման ծաղր ու ծանակով ինձ հետ կատակի, ամենազօրի ծաղրանք տանելը կը հեգնի նրան։ Եթէ բժժանքով ու յուռութքներով խորամանկօրէն ուզի կախարդել, հզօր Աստծո դէմքի ապտակը կ'ամաչեցնի նրան սաստկապէս։ Եթէ գիշերուայ մութը իջնելիս իր խաբէութեան նենգիչ խաւարով լկտի մարտնչի, կը խայտառակուի լոյսի ճաճանչմամբ, եթէ յաւակնի փորձութիւնների վատնիչ խորշակի, արեգակնակէս կէսօրուայ տապով ինձ բոլորովին արմատից խախտել, պիտի նշանի լոյսի զօրութեամբ ինքը արմատախիլ եղած չորանայ։ Եթէ ջանայ ինձ փչման շնորհից զրկել լիովին, այն թուքը, որ մեղաւորիս տեղ ընդունեց Տէրը քերովբէների, պիտի համակի նրան ամօթով։ Եթէ աղուական խածոտումներով խռովի հոգիս, համայնաստեղծին մեխուած բեւեռից պիտի կսկծայ։ Եթէ մտքերս մոլորեցնելով անիրաւութեան ուղին ինձ մղի, անհասի ոտքի գամերը նրան պիտի կապկպեն։ Եթէ արբեցնի ինձ դժնաբարոյ հրապոյրներով, դառնացնի նրան քացախն այն լեղիով խառնուած, որ բարերարին տուին խմելու։ Եթէ ինձ գտնի պտղի առաջին ճաշակումի մէջ, խաչի սոսկալի խորհրդով բռնուած հենց ինքը իսպառ կը դատապարտուի։ Եթէ յորդորի ընդվզել Տիրոջ հնազանդուելու հրամանի դէմ, անսահմանելու սուրբ պարանոցի մեկնումը պիտի կործանի նրան։ Եթէ տանջամահ անելու համար հալածի նա ինձ ու վիրաւորի, այն մեծ տէգը, որ մխուեց Ադամին, աստողի կողը կը պատռի նրան։ Եթէ պաշարի ինձ դժոխային վիշտ ու ցաւերով, նրան կը բռնի պատանքի կտաւն ամենակալի։ Թէ խաբէութեամբ ստիպի մահուան յատակը նայել, մահուան վիմի մէջ Աստծոյ կենդանի բնակութիւնը կը սպանի նրան։ Եթէ մարդկային սայթաքումներիս վրայ նախընթայ, պիտի կարկամած խորանայ կրկին, երբ անմահն Աստուած յառնած իր փառքով եւ մեռեալներին ամենայն իր հետ կենսանորոգի։ Իսկ եթէ բերկրի իր հազարամեայ կապանքի լուծմամբ, թող դողայ իսկոյն առաւել սաստիկ անվերջ անվախճան տանջարանների շղթաների մէջ վերստին ընդմիշտ կապուած փակուելու անզերծ տագնապից։ Եթէ առաջին իսկ հարուածներից խիստ դժուարանայ, նրան կը տրուի գոյժը կորստեան, վերջին սատակման անշէջ գեհենում, որ պատրաստուած է նրան եւ նրա հրեշտակներին մեծ դատաստանի այն մեծ օրն ահեղ։ Միայն թագաւոր, հզօր ինքնակալ, արարիչ երկնի, երկրի եւ բոլոր զարդարանքների, որ կան նրանց մէջ, Տէր Յիսուս, Ահա քեզ ապավինած, սպասում եմ ես գալստեան Փրկչիդ քո ողորմութեան ակնկալիքով։ Ոտներդ ընկած գարշապարներիդ հետքն եմ համբուրում, խոստովանում եմ պարտութիւնն իմ, հրապարակում մեղքերս բոլոր, կշտամբանքներիս քարերով ծեծկվում, այրվում եմ սրտիս հառաչանքներով, խոցոտվում եմ խոր խղճիս խայթերով ու սրտիս բոցով լափված տապակվում, եփվում եմ ցօղով աղի արցունքիս։ Երիկամներիս հրայրքով կիզվում, ցամաքում օդով հուսահատութեան եւ նուաղում եմ հողմով դառնաշունչ։ Ցնցվում եմ վշտից ու կողկողագին հեծութեամբ դողում, տառապում անլուր տուայտանքներով։ Ու տատանվում եմ տագնապով հոգուս, մրրկակոծ ծփում ու սասանվում եմ ալեբախումից։ Սարսում եմ, երբ որ լուռ է սպասվում, գալիքը յիշելով կորչում ահաբեկ։ Ատեանի տեսքից հալվում եմ իսպառ ու մեռնում մեծիդ սպառնալիքով։ Լսիր բարեգութ, քաւիչ, մարդասէր ու երկայնամիտ, քաղցրութիւն անճառ, բարեպարգեւ օր եւ տիւ տենչալի, քանզի կարող ես ամէն ինչի մէջ, կարող ես նաեւ շունչս փչելիս ինձ փրկագործել։ Եւ քեզ, Սուրբ Հոգուդ ու Հօրդ հետ փառք յաւիտեանս։ Ամէն։